հարակալություն, ազգային ժողովի հարգարժան նախագահություն, ես էլ երկու բառով անդրադառնամ ես հարցին, հետո օրակարգի հետ կապված. Լուկաշենկոները և Մարգարիտա Սիմոնյանները իրենց գործունեությամբ արջի ծառայություն են մատուցում Ռուսաստանի իշխանությունին և ռուսական պետականությանը։ Եվ լավ կնի Լուկաշենկոն այդպիսի գնահատականներ տալուց առաջ մի հատ իր օդանավակայանը մտնի Մինսկի, որը ավելի շատ հիշեցնում է Խոզանոց։ Հիմա հարցի հետ կապված։ Կարևոր հարց եք առաջարկում ընդդիմությունը, բայց նպատակը հասկանալի է բնականաբար, բայց այդ նպատակին չի հասնի ես մոտեցումը։ Որևէտև, եթե գոյություն ունի ինֆլացիոն պրոցես գործընթաց, ապա աշխատավարձի բարձրացումը, նվազագույն աշխատավարձի բարձրացումը, որը կբերի նաև մասնավոր սեկտորում աշխատավարձի բարձրացման, ինչպես նշեց պարոն Թունյանը, նաև պետական համակարգում մեխանիկորեն պետք է բարձրացվի աշխատավարձները, ապա սա էլ ավելի կխթանի ինֆլացիան, կխթանի և էֆեկտը չենք ունենա։ Եվ պետք է մենք իմանանք, որ նվազագույն աշխատավարձի շեմի բարձրացումը ոչ թե պետք է լինի ինֆլացիայի դեմ պայքար, այլ պետք է լինի բնակչության կեսամակարտակի բարձրացման գործընթաց, այսինքն պետք է կայուն վիճակ լինի, սոցիալական, տնտեսական կայուն վիճակ լինի, նոր մենք իմանանք, որ մեր հնարավորությունները մեծ են և թույլ են տալիս այդ քայլը կատարել։ Եվ այդ ժամանակ միայն բարձրացնել նվազագույն աշխատավարձը, որպեսզի դա բարեկեցությունը բարձրացնի, ոչ թե ինֆլյացիայի դեմ պայքարը։ Չկա այդպիսի միջոց, որ աշխատավարձի բարձրացումով պայքարես ինֆլյացիայի դեմ։ Եվ նաև այդ միջոցները, որոնք կնախատեսվեր այդ 85,000 կամ 100,000 դարձնելու, դրա մի չնչին մասը կարելի է թիրախային օգտագործել այս ժամանակահատվածում սոցիալապես անապահով խավերին օգնություն ցույց տալու համար։ Շնորհակալություն։